Ազատության ուղիղ եթերում լրատվական կենտրոնն է, բարև ձեզ։ Նախ քիչ առաջ զգացված երկրաշարժի մասին Երևանից 8 կիլոմետր հարավարևելք 4.7 մագնիտուդ ուժգնությամբ երկրաշարժ է գրանցվել էպիկենտրոնային գոտում ստարտակարգ իրավիճակների նախարարության ստորգետնյա ցնցման ուժգնությունը 6-ից 7 բալ է կազմել երկրաշարժը զգացվել է Մայրաքաղաք Երևանում 5-ից 6 բալ ուժգնությամբ Արագածոտնի, Արարատի, Շիրակի, Արմավիրի, Վայոցձորի մարզերում 3-ից 4 բալ ուժգնությամբ Մայրաքաղաք Երևանում բազմարք շենքերի բնակիչները արագ տարհանվել են։ Մենք ձեզ չխտվեր ենք լիվտը տիճեր ենք ծազրել, ոչ էլ կոնում ենք դուսըն են վերևել ենք։ Բոլեր այսենց էր ալնում, բաժակը ձերս էր ասես, ձերս էս ընգավ, այո ասես ինչ է լավ։ Մեկ էր պախանք դու սավը տոնեմ, ես ինչ էր լավ, մեր կելխին, ես ինչ է լավ։ Ես երրորդ հարկն եմ, այսես մոցր եմ դուս չեմ գիտում ինչ անեմ, ասես շատ եմ գիտում հեռախոսներն էլ չրոնջադվիր էր, նոր միացրին հեռախոսները, ես ինչ է լավ, ին ասել կլնե, իլ ոչ էլ մարդը ռիսկանում էլ են վիրև, լիվտ է տետերներ լրի պացա, ես կրակ, ես սպոտիչ, ես ինչ է լավ ժողովրդին, հայերի վերեն ես ինչ է լավ։ Հնարավոր ավերածությունների մասին պաշտոնական հաղորդագրություն առայժմ չի տարածվել, հիշեցնենք Երևանում երկրաշարժը զգացվել է 5-ից 6 բալ ուժգնությամբ։ Պետք է ինֆորմացիա տանես ժողովուրդը, մեղջին էս սենց վիճակ է մարդկանց, որտեղ է, իջել ենք մենք, հա, սաղ իջել ենք, բայց ինչ վիճակ է, ինֆորմացիա տան ժողովրդին, սա ինչ վիճակ է, որտեղ է, ինչ է, խայտարակ վիճակ է, սենց ցնցում երբևիցե չի եղել, վախից հազիվ ենք իջել ներքև, հազիվ իջել ենք ներքև։ Սենց է պանկը, հիմա անորոշությունն է հավոր, հիմա տեսնենք երբ է հանգստանալու, ինչ է կատարվելու, ոչ մի ինֆորմացիա, ոչ մի, զարմանում մնում ես, լսի, որտեղ ինչն է պատճառը, հիմա սպասում ես մյուսները, հեռախոսներն էլ անջատված, հազիվ կարողանում ենք ինֆորմացիա վերցնենք։ Պատերը շարժվում էին, լյուստրան գնում գալիս էր, ահավոր։ Եվ տևողությունն էր շատ, երկար տևողությունն էր, այն որ լիներ կարճ, դեռ չէր բանալի, բայց ահագին երկար, ասեմ որ գիտակցում ես, սա ինչա կատարվում, ասում ես շինարարությունն է, ես ինչա հարևանն է, բայց որ երկար տևես, ասենք էսի աղետ է։ Երկրաշարժը Երևանում զգացվել է 5-ից 6 բալ ուժգնությամբ, այժմ կապ հաստատենք Մայրաքաղաքի կենտրոնում աշխատող մեր թղթակից Մարինե Խաչատրյանի հետ։ Մարինե, դու եթերում ես։ Այս պահին մենք կենտրոնի փողոցներում ենք շրջում, բակերում ենք, բակերի գրեթե բոլոր բակերում քաղաքացիներ իրենց բնակության վայրից դուրս են եկել, ամենավախից բոլորը դրսում են փոքրիկներով, երեխաներով, այս պահին էլ մենք բակերից մեկում ենք, հիմա փորձենք մոտենալ այստեղ հավաքված կանանց, բարև ձեզ, ներողություն, դուք դուրս եք եկել երկրաշարժի։ Այո, դրա համար, ուժեղ էր, ուժեղ էր, մենք 7-րդ հարկում էինք, ուժեղ էր շատ։ Ընտանիքով բոլորով դուրս եք։ Հա, բոլորով դուրս ենք եկել։ Հիմա այստեղ ինչքան եք դուք պատրաստվում, օրինակ մնալ, չէ՞ որևէ ինֆորմացիա ստանաք։ Մինչև մեր վախը անցնի, վախը ցանկ ուղղակի, դա։ Տանը ինչ-որ խնդիրներ առաջացավ։ Չէ, ոչ մի բան չի եղել տանը, չէ, շարժվում էր ամեն ինչը, բայց ոչ մի բան չի եղել։ Կլուզում եւ այլն։ Չէ, չէ, ոչ մի բան չի եղել։ Երեխաներ կային տանը։ Չէ, մեզ մոտ չկար, ուղղակի մենակ մեզ հետ ապակաս մեր Հայաստանում, որ լինի։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Հիմա դուք տեսնում եք ձեր էկրաններում, այստեղ բոլոր բակերում էլ նույն իրավիճակն է, քաղաքացիները դուրս են եկել իրենց տներից։ Դուք էլ եք։ Այո, իսկ ինչի ինֆորմացիա չի տրվում ժողովրդին։
մենք դրսից ենք ստանում որովեց է ինվորմացյա, էստեղ տեղական ոչ մի բան չի հավորդվում, դա սխալա չեն է, չիշտ է, ես չի գիտեմ։ Քաղաքացիներ նաև դժգոհում են, որ որևէ ինֆորմացիա չի փոխանցվում, ի վերջո ինչի հետևանք էր սա, երբ կարող են արդեն իրենց անվտանգ զգալ, վերադառնալ իրենց տներ, սպասում են որևէ ինֆորմացիայի, բայց կապերն էլ այլևս չեն կարողան, չեն աշխատում։ Ըստ պաշտոնական հաղորդագրության Երևանից 8 կիլոմետր հարավարևելք 4.7 մագնիտուտ ուժգնությամբ երկրաշարժ է գրանցվել, էպիկենտրոնային գոտում ստորգետնյա ցնցման ուժգնությունը 6-7 բալ, երկրաշարժը զգացվել է Երևանում 5-6 բալ ուժգնությամբ, Արագածոտնի, Արարատի, Շիրակի, Արմավիրի, Վայոցձորի մարզերում 3-4 բալ ուժգնությամբ, հնարավոր ավերածությունների մասին հաղորդագրություն չի տարածվել։ Այլ թեմաներ, հայկական կողմը Ադրբեջանին է փոխանցել Ղարաբաղյան առաջին պատերազմի ընթացքում անհետ կորած 7 անձանց մարմինները, հաղորդում է ադրբեջանական Թրենդ գործակալությունը, վկայակոչելով Ադրբեջանի ռազմագերիների անհետ կորածների եւ պատանդների հարցերով պետական հանձնաժողովի հրապարակած հաղորդագրությունը։ Հայկական կողմը Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ 7 ենթադրաբար ադրբեջանի քաղաքացիների մարմինները հանձնել է փետրվարի 12-ին Շուշիի մերձակայքում, հաղորդում է ադրբեջանական աղբյուրը։ Իշխանաձոր համայնքի տարածքից հայտնաբերվել է եւս 3 նախնական տվյալներով զին ծառայողների աճյուն, մինչեւ որս հայտնաբերվել է ընդհանուր 1374 դի։ Արցախում կասկածներ կան, որ ադրբեջանական կողմը զոհված հայ զինծառայողների աճյունների մասսայական հուղարկավորություններ է կատարել։ Ազատության հետ զրույցում ասաց Արցախի մարդու իրավունքների պաշտպանի ժամանակավոր պաշտոնակատար Արսեն Սարաջյանը, նշելով, որ ըստ տեղեկությունների դա իրականացվել է ինչպես պատերազմական գործողությունների ընթացքում, այնպես էլ դրան հաջորդող շրջանում։ Կասկածները հիմնականում պայմանավորված են նրանով, որ այն վայրերը, որտեղ տեղի ունեցել թեժ մարտերը, հիմնական մասը գտնվում է ադրբեջանական վերահսկողության տակ, եւ այս առումով որոշակի դժվարություններ են առաջանում հստակ ասել, որ իրոք կատարվել են այդ հաստատ ասել, որ այդ հուղարկավորությունը կատարվել են կոնկրետ վայրերում։ Սարաջյանի խոսքով հայկական կողմը պետք է ուղիղ, ինչպես նաև միջնորդավորված ռուս խաղաղապահների եւ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի հետ համատեղ բանակցի ադրբեջանական կողմի հետ հուղարկավորությունների հնարավոր վայրերը բացահայտելու ուղղությամբ։ Ինչպես նաև պետք է մշակվեմ բոլոր տեսակի տեղեկությունները, այդ թվում ամոլում շրջանառվող, եթե այդպիսի կան ու առաջկայում էլ, եթե լինեն էլ, պետք է շրջանառվեն բոլոր տեղեկությունները, նաև պետք է որոշակի աշխատանքներ տանել ուղիղ պատերազմական գործողությունների մասնակից զինծառայողների հետ հնարավոր վայրերի բացահայտման ուղղությամբ։ Այս ընթացքում Արցախի վերահսկողությունից դուրս գտնվող տարածքներում որոնողական աշխատանքները շարունակվում են։ Թեև Սարաջյանի փոխանցմամբ միշտ չէ, որ ադրբեջանական կողմը պայմանավորվածությունները պահպանում է։ Հաճախ են դեպքերը, երբ Ադրբեջանը արգելում է աշխատանքներ իրականացվեն։ Նախորդ տարվա նոյեմբերի 13-ից մինչ օրս հայտնաբերվել է 1374 աճյուն։ Պատերազմի հետևանքով հաշմանդամ դարձած զինվորների պրոթեսավորումը շարունակվում է, դրանք պիտի փոխարինեն երիտասարդների ոտք ու ձեռքին, հարմարվելը բարդ է։ Որ կենթանի մնացել եմ, մտածելով ես իմ երկրորդ կյանքն է, այս երկրորդ կյանքս ավելի եմ արժևորում ու պիտի ավելի լավ կառուցեմ, ոնց որ են առաջի կյանքի ժամանակի պլանավորում, ասենք ասած։ 19-ամյա Հովանեսը ոտքը կորցրել է Մարտակերտում հոկտեմբերի 13-ին, 9 ամսվա ծառայող էր, երբ պատերազմը սկսվեց։ Սկսեցին հրետանիով կրակել, դες մտանք փոսի մեջ, մտ փոս կար հատուկ ավտոնի համար նախատեսված, ու սամալատները սկսեցին խփել, առաջ անգամ խփեցին չկպով, հենց F-16-ը, երկրորդ անգամ որ խփել չհասցրեցին, մենակ այդ իրա ռակետի զենը լսվեց ու տրակը պայթեց, ժամանակ որ պայթեց, ոնց որ սենց մի փոխաշխարհը ցնցվել, չէի կարող շարժվել, քարացել էի։
Ցավից ուշքի եկած Հովանեսը հասկացել է, որ ողջ է, ձայն է տվել ընկերներին։ 30 հոգանոց խմբից միայն 6-ն էին ողջ մնացել։ Ինքն էլ մեկն էր այդ 6-ից։ Վիրավոր ընկերների հետ մեքենայով կարողացել են հիվանդանոց հասնել։ Առաջին հարցն էլ բժիշկին գրավոր է տվել։ Բժիշկը թող տվի, ասել է անազգանալ գրի։ Ես գրել եմ բժիշկի, ես կապրեմ թե չէ։ Գրել եմ, ասել հա, որ եթե մեր մոտ էս արդեն ամեն ինչ լավ կլինի։ Որ կապրի Հովանեսն էլ կասկած չունի, հիմա գլխավորը կյանքի մնացյալ ժամանակահատվածը լիարժեք կյանքով ապրելն է։ Հենց այդ հարցում պատերազմի ժամանակ վիրավորում ստացած և պրոթեզավորման կարիք ունեցողներին օգնելու համար աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության կողմից մեկնարկել է կարիքների գնահատման ծրագիրը։ Տարբեր մասնագետներից կազմված խումբը այցելում է ամպուտացված զինծառայողներին, տեղում ճշտում կարիքներն ու գնահատում սոցիալական վիճակը։ Մենք եք ոտքն ավնացվել, թե ուրիշ վնասվածներ ունես։ Ես ոտքս ավնացվել, թոքերս ավնացվել։ Որտեղը։ Թոքերս։ Թոքերը։ Ու ապաժներս։ Լսողությունը, այսինքն խնդիր կա, հիմա լսողության հետ կապված։ Մի քանի օրից մի հատ։ Թմկատահանտն ավնացվել։ Երկուսն էլ վնասվածա։ Հովանեսի ձախ ոտքի մեջ դեռևս 40 բեկոր կա, դրանք կհեռացվեն ավելի ուշ։ Հիմա աշխատանք է տարվում աջ ոտքի պրոթեզավորման համար։ Հովանեսը տեղաշարժվել պրոթեզով կարողանում է, թեև դեռ լիարժեք չի հարմարվել։ Ցավակ դեռ լարվածությունը, պրոթեզը։ Ցավերը կանցնեն ժամանակի ընթացքում, իսկ պրոթեզին հարմարվելու համար նաև ինքը Հովանեսը պետք է ջանքեր գործադրի։ Վնասվածքաբան օրթոպեդի հարցին, թե ինչ կցանկանա անել պրոթեզով, որ հիմա դժվարանում է, հնչում է պատասխան. «Վազելու ֆուտբոլ խաղալ»։ Ֆուտբոլ կարողանաս խաղալ թե չէ, այս դեպքում կապված է լինելու մենակ քո հետ, քո ակտիվության հետ։ Եթե դու ես ամիսների ընթացքում տրամադրվես ու մարզվես, կարողանաս լավ քայլել, քարքի հմտություններ ձեռք բերել, հետագայում հիմնական քո պրոթեզը այդ ֆունկցիոնալությունը քեզ կտա։ Ինչպես հարմարվել պրոթեզին, իրականացնել խնամքն ու հոգտանել անդամահատված ծայրատի մասին, մասնագետները ամենայն մանրամասնությամբ ներկայացնում են։ Մինչ այդ էգոթերապիստը տան տարբեր հատվածներում չափ ու ձև է անում, ֆիքսում ու արձանագրում տան անհարմարությունները։ Ձեր ворթին պետք է իր կյանքը կարողանա ինքնուրույն տնորինը։ Այդ աթոռին դնում եք, ինքը նստում է, սիրուն ես դուշը պահում եմ, ինքը սիրուն, ասենք լողանում է, ինքը կարում է լողանա, այնպես չի, որ ուղակի ես կողքը լինեմ, որ ոտը չսղացուն գնի, ջուրը չի կարում, ասենք ինքը պահի, բայց Այս գործունեության հատուկ աթոռներ օգնելու համար նախատեսված, որը մենք գրելու ենք մեր ցուցակում, անվասալյակի պրոթեզի մնացածի հետ, դա նաև ստանալու եք դուք։ Մասնագետների այսպիսի երկու խումբ է ձևավորվել։ Նախարարության տվյալներով 120-ից 130 զինծառայող կա, որ պրոթեզավորման կարիք ունի։ Նրանցից 30-ին արդեն այցելել են, առաջիկա օրերին նաև մյուսների տանը կլինեն։ Ծրագրի ամբողջությունն այն է, որ յուրաքանչյուր պացիենտի համար անհատական գնահատում արվի, փորձում ենք հասկանալ ակտիվությունը մինչև անդամահատումը, որպեսզի կարողանանք ճիշտ պրոթեզով ապահովել։ Օրեր առաջ մասնագետների խումբը նաև 20-ամյա Արթուր Հովանեսյանի տանն էր։ Արթուրը բուժակ էր, ծառայությունն անցկացնում էր Ջաբրայիլում։ Պատերազմի հենց առաջին օրը վիրավոր ընկերներին օգնության շտապելիս ընկել են հակառակորդի կրակի տակ։ Երբ որ հասկացանք, որ տեղներս արդեն հասկացել են, որտեղ են գտնվում, մեքենայից դուրս էինք, որ վարորդը նստեց յուրան, որպեսի մեքենան միացնի և գնանք այդտեղից, յուրային խփեցին այդ վաղը։ Չգիտեմ ինչ զենքով, երևի ինձ թվում է սնայպեր, մահացավ, այո։ Ես ու Հայկը մնացինք, Հայկը ոտքիս մոտ պարկած ա եղել, ինձ որ խփեցին ոտքիս, ոտքս մինչև ոսկուր բացվեց, Հայկի մատը կտրվավ, մեկ էլ ձեռքերը սաղ ասկոլկա էր։ Երկու ժամ օգնության սպասելուց հետո տղաներին գտել է զինծառայեկից ընկերն ու տեղափոխել հիվանդանոց։ Հիվանդանոցում Արթուրի ոտքն ամպուտացվել է, վնասվել է նաև աջ ոտքը։ Արթուրը բուժամարզական պրոթեզին արագ է հարմարվել, ասում է արդեն մեքենա էլ է կարողանում վարել։ Հա, լրիվ, չէ, լրիվ հարմարվելու մտի չի կարող քննարկվի էլի։ Ես 20 տարեկան տղայեմ, իմ կյանքը լա արժվում է, այս պրոթեզը չի կարող հանգարի էլի վաբշե, ոչ մի հարցով։ Ինչ հարցերում եք դժվարանում։ Մեկը պարելը չեմ կարում, հելը որ չեմ կարում, հա, այս վերջում փորձել եմ։ Մասնագետների խումբը խոստացել է, որ Արթուրը նոր ֆունկցիոնալ պրոթեզը ստանալուց հետո կարող է պարել, որքան սիրտն ուզի, իսկ Արթուրի լավատեսությունը այդ հարցում ամենամեծ աջակիցն է լինելու։ Այժմ տեսաշարով օրվա միջազգային լուրերը։ What's supposed to happen here is the article of impeachment
Միացյալ Նահանգների նախկին նախագահ Դոնալդ Թրամփի իմպիչմենտի շուրջ լսումներն ամերիկյան սենատում կշարունակվեն նաև այսօր, որ Փաթուշ երեկոյան Թրամփի փաստաբաններն ավարտեցին պաշտպանական կողմի փաստարկների հրապարակումը։ Թրամփի փաստաբանները 3-1 անգամ ևս կրկնեցին իրենց հիմնական կռվանը, որի համաձայն նախկին նախագահի դեմ նախաձեռնված իմպիչմենտի գործընթացը հակասահմանադրական է։ Այսօր արդեն, երբ Երևանում ուշ երեկո լինի, սենատում ներկայացված կողմերը հանդես կգան փակման խոսքով ամերիկյան աղբյուրների փոխանցմամբ, չի բացառվում, որ դեմոկրատներն ու հանրապետականները պայմանավորվեն իմպիչմենտի գործընթացում հավելյալ վկաներ չընդգրկելու մասին։ Այդ դեպքում Թրամփին մեղավոր ճանաչելու հարցը կարող է քվեարկության դրվել արդեն հաջորդ շաբաթասկզբին։ Որպեսզի Դոնալդ Թրամփը մեղավոր ճանաչվի, խռովություն հրահրելու համար ներկայացված մեղադրանքների օգտին պետք է քվեարկեն հանրապետական սենատորներից առնվազն 17-ը, առայժմ նման մտադրություն է հայտնել նրանցից միայն 6-ը։ ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհուրդ Նուրբաթ երեկոյան Ժնևում կայացած նիստի ընթացքում Միանմայի նախկին Բիրմայի զինվորական իշխանություններից պահանջել է անհապաղ կերպով ազատ արձակել փետրվարի 1-ին տեղի ունեցած հեղաշրջումից հետո ձերբակալված բոլոր անձանց։ Խորհրդի կողմից ընդունված բանաձևում նշված է, որ Միանմայի իշխանությունները պետք է ազատ արձակեն կամայական ձերբակալությունների ենթարկված բոլոր անձանց և երկրում վերականգնեն ընտրովի կառավարման համակարգը։ Իրադրությունը Միանմայում սրվեց փետրվարի 1-ին, երբ երկրի զինված ուժերը տապալեցին պետական խորհրդական խաղաղության նոբելյան մրցանակի դափնեկիր Աուն Սան Սուջիի կառավարությունը, մեղադրելով դրան նախորդ տարվա նոյեմբերին կայացած խորհրդանական ընտրությունները կեղծելու մեջ։ Այս պահին, ըստ ՄԱԿ-ի փորձագետների, առանց դատարանի վճռի ձերբակալվածների թիվը Միանմայում հասնում է 350-ի, չնայած զինվորականների ձեռնարկած կոշտ միջոցառումներին արդեն 8-րդ օրն է, ինչ հազարավոր մարդիկ դուրս են գալիս փողոցներ ժողովրդավարական կառավարման համակարգը վերականգնելու պահանջով։ Վրացուղափառ եկեղեցին Սրբազան Սինոդի 2 օր շարունակված նիստից հետո Ուրբաթուշ երեկոյան հրապարակել է իր դիրքորոշումն Ադրբեջանի հետ սահմանի վիճելի հատվածում գտնվող Դավիթ Գարեջի վանական համալիրի պատկանելության շուրջ։ Վրաց հոգևորականների պնդմամբ մեջբերում Դավիթ Գարեջի համալիրի կազմում գտնվող Չիչխիթուրի և Ուդաբնո եկեղեցիները վրաց ժողովրդի պատմական, կրոնական և մշակութային ինքնության անբաժանելի մասն են։ Իրավական ուժ ունեցող գլխավոր փաստաթուղթը, որ հստակեցնում է Վրաց Հայաստանի և Ադրբեջանի միջև պետական սահմանը, 1996 թվականի հունիսի 13-ին ստորագրված երկկողմ արձանագրությունն է, պնդում են Վրաց ուղղափառ եկեղեցու բարձրաստիճան սպասավորները, նշելով, որ այդ փաստաթղթի հիման վրա վանական ողջ համալիրը գտնվում է Վրաստանի տարածքում։ Հետագայում 2007 և 2019 թվականներին, ըստ Վրաց հոգևորականների, առկա ստատուս քվոն փոփոխության է ենթարկվել ոչ հոգուտ Վրաստանի։ Կոչ ենք անում Վրաստանի կառավարությանը բարեկամ և գործ ընկեր Ադրբեջանի հետ բանակցություններ անցկացնել արդարության սկզբունքից ելնելով, նպատակ ունենալով վերականգնել մինչև 2007 և 2019 թվականները գոյություն ունեցած վիճակը, նշված է Վրաց ուղղափառ եկեղեցու Սրբազան Սինոդի անցած գիշեր շապարակված հայտարարության մեջ։ Եվ ևս մեկ անգամ մոտ 1 ժամ առաջ Հայաստանում գրանցված երկրաշարժի մասին, Երևանից 8 կիլոմետր հարավ արևելք 4.7 մագնիտուդ ուժգնությամբ։ Էպիկենտրոնային գոտում ստորգետնյա ցնցման ուժգնությունը 6-ից 7 բալ է, երկրաշարժը զգացվել է Երևանում 5-ից 6 բալ ուժգնությամբ, Արագածոտնի, Արարատի, Շիրակի, Արմավիրի, Վայոցձորի մարզերում 3-ից 4 բալ ուժգնությամբ։ Այս թողարկմանն այսքանը, շարունակեք դիտել Ազատություն, լրատվությամբ կհանդիպենք ավելի ուշ։